Արտգործնախարար Հոսեյն Ամիր Աբդուլլահյանի Բաքուից Իրան-Ադրբեջան հարաբերությունների շրջանակում վերջին ժամանակների ամենալավ այցերից մեկն էր։ Նման գնահատական է տվել Իրանի արտաքին գործերի նախարարության խոսնակ Սայիդ Խաթիբզադեն։ Նրա խոսքով այցի ընթացքում ձեռք են բերվել մի շարք արժեքավոր պայմանավորվածություններ։ Կարծում եմ, երկու երկրները հաղթահարել են մեդիա լարվածության փուլը, նշել է Խաթիբզադեն։ Կողմերը պայմանավորվել են տարեկան երկու անգամ քաղաքական խորհրդակցություններ անցկացնել, ինչպես նաև ակտիվ համագործակցություն սկսել Ադրբեջանի և Իրանի արտգործնախարարությունների մամուլի քարտուղարների մակարդակով։ ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասը դաշնակիցներ ՀԱՊԿ պարբերականին տված հարցազրույցում նշել է, որ կազմակերպությունն ուշադիր իր հետևում է Հարավային Կովկասում իրավիճակի զարգացմանը և մշտական կապի մեջ է Երևանի հետ։ Նա բարձր է գնահատել Ռուսաստանի և խաղաղապահների առաքելության ջանքերը Լեռնային Ղարաբաղում։ ՀԱՊԿ-ում համոզված են, որ սահմանային տարաձայնություններն անհրաժեշտ է լուծել բացառապես քաղաքական դիվանագիտական միջոցներով, նշել է Զասը, հավելելով, որ կառույցն աջակցում է Հայաստանի և Ադրբեջանի պետական սահմանների սահմանազատման հարցով հանձնաժողովի ձևավորման մտադրությունը, ինչն ամրագրված է նոյեմբերի 26-ի եռակողմ հայտարարության մեջ։ Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն տարեկան ամփոփիչ ասուլիս է անցկացրել, որի շրջանակում անդրադարձել է Հայաստանի հետ երկխոսությանը, նշելով, որ Անկարան կողմ է Հայաստանի հետ ուղիղ շփումներին առանց միջնորդների։ Հուսով եմ, երկու երկրների հատուկ ներկայացուցիչները կկազմեն երկխոսության ճանապարհային քարտեզ, որն օգտակար կլինի հետագա շփումների հաստատման համար, նշել է նա։ Ինչ վերաբերում է Հայաստան-Թուրքիա սահմանի բացման խնդրին, Թուրքիայի արտաքին գործերի նախարարն ընդգծել է, որ օրակարգում նման հարցի առկայության դեպքում Անկարան կքննարկի այն Բաքվի հետ։ Մոտ ապագայում Ադրբեջանը Հայաստանի դեմ մի քանի հայց կներկայացնի արբիտրաժային դատարաններ, միջազգային կոնվենցիաների խախտման, մասնավորապես շրջակա միջավայրին հասցրած վնասների և բնական ռեսուրսների ապօրինի շահագործման մեղադրանքով։ Այս մասին հայտարարել է Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը 2021 թվականի ամփոփիչ մամուլի ասուլիսում։ Նա անդրադարձել է նաև սահմանների սահմանազատման հարցին, ընդգծելով, որ ադրբեջանական կողմն արդեն տվել է իր համաձայնությունը և հույս հայտնել, որ սահմանազատման հարցերով հանձնաժողովը կձևավորվի առաջիկա ամիսին։ Խոսելով երեք գումարած երեք տարածաշրջանային ձևաչափի մասին, Բայրամովը դրական է գնահատել Մոսկվայում կայացած փոխարտգործնախարարների հանդիպումը։ Պայմանավորվածություն է ձեռք բերվել հետագա հանդիպումները ռոտացիոն կարգով անցկացնել մասնակից երկրներում, նշել է նա։ Վիեննայում մեկնարկել է Իրանի միջուկային գործարքի վերականգնման շուրջ բանակցությունների 8-րդ փուլը։ Դրան նախորդել է Իրանի համատեղ հանձնաժողովի և միջազգային միջնորդների հնգյակի նիստը։ Նախատեսվում է, որ կողմերը քննարկելու են համատեղ գործողությունների համապարփակ ծրագրի իրագործման հեռանկարները և Միացյալ Նահանգների վերադարձը համաձայնագիր։ Բանակցություններում ռուսական պատվիրակության ղեկավար Միխայել Ուլյանովի խոսքով 8-րդ փուլը կարող է լինել վերջինը, բայց դրա համար այն պետք է լինի ամենաերկարը, քանի որ մեծ ծավալի աշխատանք է սպասվում։ Կողմերը ցանկանում են ավարտել բանակցությունները մինչև հունվարի վերջ, փետրվարի սկիզբ։ Դիանա Գասպարյան, Լուրեր։